Բոլոր հնարավոր միջոցներով կառավարությունն աջակցելու է ամուր թիկունք է ապահովելու հողի վրա պինդ կանգնողներին համայնք առ համայնք, ընտանիք առ ընտանիք։ Այսպես է սկսել իր խոսքը Հանրապետության նախագահը Տավուշի մարզում հանդիպման ժամանակ։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը հատկապես կարևոր է համարում աշխատանքը տեղերում։ Դա հնարավորություն է տալիս անմիջականորեն համայնքում ծանոթանալ եղած խնդիրներին և լուծումներ գտնել։ Մեր հանրապետության բոլոր բնակավայրերում խնդիրները միանման են, լուծումները ևս, բայց հիմնականը ծամանամերձ բնակավայրում շարունակ ավելացող խնդիրներն են, պայմանավորված նաև հրադադարի բազմաթիվ խախտումներով։ Դրանք և լարվածություն են մտցնում, և հավելյալ վնասներ են պատճառում մեզ։ Կա հավելյալ աշխատանքի անհրաժեշտություն։ Նախագահը փորձել է ճշտել, որքանով են գործում պետության տված արտոնությունները սահմանամերձ համայնքներին։ Մենք բավականաչափ արտոնություններ ենք տվել մեր սահմանամերձ համայնքներին։ Ցանկանայի հասկանալ ձեզնից լսել նաև, թե որքանով են գործում այդ արտոնությունները, օգտակար են դրանք, թե չէ, ավելի ճիշտ օգտակարության աստիճանը ինչպիսին է, և ընդհանրապես ինչ կարող ենք լրացուցիչ անել, որպեսզի մեր քաղաքացիներին, մեր գյուղացիներին, ովքեր պես կարճած են մեր հողին, ովքեր մնացել են հայրենիքում ակնկալիքով, որ իրավիճակը կփոխվի, ակնկալիքով, որ մենք շատ ավելի արդյունավետ կաշխատենք, կարողանանք այդ մարդկանց ակնկալիքները արդարացնել։ Ըստ նախագահի, կառավարությունը պատրաստ է տեղերում գործնական աշխատանքի։ Նա հորդորել է տեղական ինքնակառավարման մարմիններին լինել ավելի ակտիվ և իրատեսական։ Հանրապետության նախագահը հանդիպման մասնակիցների հետ նաև շրջայց է կատարել Զորամասում, ծանոթացել մարտական պատրաստվածությանը, զրուցել զինծառայողների հետ և նվերներով խրախուսել ծառայության ընթացքում աչքի ընկած մի շարք զինծառայողների։ Աշխատանքային այցի շրջանակում Հանրապետության նախագահն այնուհետև կողմ համայնքում ներկա է գտնվել Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի կողմից Հանրապետության մարզերում հիմնված հերթական Թումո կողմ կենտրոնի հիմնարկեքի արարողությանը։ Նախատեսվում է, որ նորաբաց Թումո կենտրոն կհաճախի մոտ 1000 ուսանող կողբից, նոյեմբերյանից, Բերթավանից և շրջակա այլ բնակավայրերից։ Կենտրոնում կիրականացվի Թումոյի հիմնական կրթական ծրագիրը։ Նախատեսվում է նաև կենտրոնում անցկացնել Թումոյի և Պաշտպանության նախարարության համագործակցությամբ իրականացվող Թումո բանակ նախագիծը, ներգրավելով հարևանությամբ գտնվող Զորամասի զինվորներին։ Շին հրապարակում ուղիղ տեսակապի միջոցով միջոցառման մասնակիցներին ներկայացվել է Թումո Գյումրի հիմնանորոգման մեկնարկի արարողությունը։ Մենք հիմա սկսած ենք մեր երկրորդ փուլը, Երևանեն վերջը, մեզի համար ամենե կարևորը հասնել բոլոր գյուղերուն երեխաներուն և զդիկ գյուղակայքներու մեջ երեխաներուն, և մեր Երևանի Թումոյի ծրագիրները նույնպես աս երեխաներուն ունեն։ Նախագահը զրուցել է կողբ համայնքի բնակիչների և ծրագրի հովանավորների հետ։ Սերժ Սարգսյանն այնուհետև այցելել է կողբի թիվ 2 միջնակարգ դպրոցում գործող Արմատ ինժեներական լաբորատորիա, ծանոթացել ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության Յուքոմի նախաձեռնած Հայաստանի կրթական համակարգում ինժեներական լաբորատորիաների հիմնական ծրագրին, որի նպատակն է ուժեղացնել Հայաստանում տեխնիկական կրթության բազան, նպաստել դպրոցակաների մասնագիտական կողմնորոշմանը։ Ինժեներական լաբորատորիաները հնարավորություն կտան Հայաստանի շուրջ 1400 դպրոցներում գործարկել ինժեներական խմբակներ արտադասարանական զբաղվածության ձևաչափով։ Հանրապետության նախագահը հանդիպում է ունեցել կողբի Արմատ լաբորատորիայում սովորող աշակերտների հետ։ Սերժ Սարգսյանի աշխատանքային այցը Տավուշի մարզ շարունակվում է, նախագահը նոյեմբերյանից մեկնել է Բերդի տարածաշրջան։